Շրջանառվող լուրերի համաձայն Գյումրիում տեղակայված ռուսական 102-րդ ռազմաբազայի մի խումբ զինծառայողների միջև սեպտեմբերի 10-ին ծեծ կրտուք է տեղի ունեցել։ 00:35 Գյումրի բժշկական կենտրոն է տեղափոխվել Յուրի Նիկոլաևը բազմաթիվ վնասվածքներով, եղել է ալկոհոլի ազդեցության տակ։ Նշել է, որ չի հիշում, թե ինչ է իր հետ կատարվել։ Ռուս զինծառայողի վիճակը միջին ծանրության է, ստանում է համապատասխան բուժում։ Ընդունվել է մեր մոտ հետևյալ ախտորոշումով կանգուղային փակ վնասվածք, մաղոսկրի կոտրվածք, ուրեմն գլխուղեղի սալջարդ հետևաշճանի, նաև ունի աչկոպի շրջանի սալջարդ և արյունազեղումներ, ունի նաև ծնգան հոդերի շրջանում քերծվածքներ։ Հիվանդը հետազոտվել է, անցել է բազմաթիվ հետազոտություններ, ստանում է համապատասխան բուժում։ Հիմա վիճակը գնահատվում է կայուն, միջին ծանրության,